Օգոստոսի 1-ի Սերկուսի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի ռադարի պահպանման ռեժիմը խախտել է 27 անգամ։ Այդ ընթացքում տարբեր դրամաչափի ռադիկային զինատեսակներից հայ դիրքապահների ուղությամբ արձակվել է ավելի քան 300 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը պահպանել են ռադարի ռեժիմը և շարունակել վստահորեն իրականացնել մարտական ծառայություն։ Արցախի հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն վաղը ԵԱՀԿ առաքելությունը Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկումը անցկացնելու ասկերանի ուղությամբ Բաշ-Քերման բնակավայրի մոտակայքում։ ԼՂՀ պաշտպանության բանակի դիրքերից դիտարկումն իրականացնելու են ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի դաշտային օգնական Իրժի Աբերլեն Չեխիայից և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի Գրասենյակի աշխատակից Պետեր Սվեդբերգը Շվեդիայից։ Շփման գծի հակառակողմից դիտարկումն իրականացնելու են ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի Դեսպան Անջե Կասպշիկը և նրա դաշտային օգնական Խրիստո Խրիստովը Բուլղարիայից։ ԼՂՀ իշխանությունները պատրաստակամություն են հայտնել աջակցել դիտարկման անցկացմանը և ապահովել ԵԱՀԿ առաքելության անդամների անվտանգությունը։ Ժամը 15:22-ին նկատվել է ամպերի կարկտաբեր ամպերի ձևավորում կղկես սարի ուղղությամբ, շարժեր արդեպի արևելք 25-30 մետր վարճան արագությամբ, քամո վերևի շերտերում, ներքևի շերտերում 15 մետրից մինչև 25 մետր վարճան։ Ժամը 16:40 հասնում էր արդեն Ստեփանակերտ քաղաքի մնագծին։ Մթնոլորտային այդ երևույթը մայրաքաղաքում 3 արտացոլվեց ավերածություններով։ Շուրջ 1 ժամ տևած ուժգին քամու կարկտի և հորդարատ անձրևից առաջացած հեղեղների պատճառով վնասվել են ճանապարհներ, շինություններ, պոկվել են տանիքներ, մի շարք շենքերի նկուղներ լցվել են ջրով։ Բնականաս աղետից հիմնականում Ստեփանակերտն է տուժել։ Հիմնականում վնասները նյութականային և մարդկային վնասներ չունեցանք, մենք ունեցանք տուժած և տարածքներ, և իհարկե բնակարաններ ջրածածկեցին, նկուղներ 11 նման դեպք ունեցանք, տանիքների վնասման 8 դեպք ունեցանք մենք, էլի տարբեր թաղամասերում մասնակի և ամբողջությամբ լրիվությամբ շենքի տանիք։ Եվ սա դեռ ամբողջական պատկերը չէ, հլվել են պատեր, գրանցվել են էլեկտրահաղորդալարերի, սյուների, գազատարների վնասում, եղել են ծառերի պոկման և ջարդման դեպքեր, իսկ 11-ն հլված պատերի տակ ջարդունի է վերածվել։ Մայրաքաղաքին պատահած բնական նման աղետ ստեփանակերտցիները չեն հիշում։ Կարկուտի հետևանքով զգալի վնասներ են կրել նաև Ասկերանի շրջանի, Սարուշենի, Սղնախի և Ակնաղբյուրի համայնքների տնտեսությունները։ Ստեղծված է օպերատիվ շտաբ, արդեն կան կազմակերպություններ, արդեն նշված է կազմակերպությունները, ամեն ինչ կա, և քաղաքում էլ փողոցներ կամ եթե մի քանի տեղ որ վնասվել է, այդ հարցերով էլ ենք մենք օգնություն ցուցաբերելու շրջաններում։ Ընդհանրապես շատ հանգիստ է, ոչ մի բան չի պատահել, հենց արտարոց, նույնիսկ շրջաններ կա, որ անձրևը չէ եկել։ Մենակ քաղաքում ապրած մնացներ հասցրել։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնը 3250 ահազանգ է ստացել, որից 75-ը գրանցվել է որպես պատահար ու վթարավերականգնողական աշխատանքներին իրականացրել։ Ահազանգերի նման քանակ ծառայությունը ստանում է 1 շաբաթվա ընթացքում։ Էլեկտրական և գազահկասման բոլոր աշխատանքները ավարտված են, շենքերի տանիքները հիմա արդեն վերանորոգման ընթացքում են, իսկ մնացած արդեն այդ մաքրման սանիտարական այդ աղբի հեռացման աշխատանքները նույնպես արդեն Երևանից ամբողջ գիշեր և այսօր էլ արդեն ընթանում են այդ բոլոր աշխատանքները։ Բնական աղետի հետևանքով մարդկանց շրջանը բարեբախտաբար տուժածներ չունեցանք, իսկ նյութական վնասների չափերը դեռ ճշգրտվում են։ Գենադի Երեմյան, Մերուժան Հայրապետյան, օր։ ԼՂՀ մարդու իրավունքների պաշտպանը շարունակում է փաստեր հավաքել Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծած ագրեսիայի վերաբերյալ։ Ռուբե Մելիքյանը այցելել է վերջին օրերին շփման գծում վիրավորված պաշտպանության բանակի զինծառայողներից մեկին, երկրորդին կայցելի հենց որ բժիշկների թույլ տվությունը լինի։ Փաստահավաք առաքելություն իրականացնելով պաշտպանը պարզել է, որ կրակոցները, որոնց արդյունքում վիրավորվել է զինվորը, հնչել են հենց ադրբեջանական դիրքերից։ Մարդը կամենաց էր իր ծառայության վայրում և կրակել, որևէ նախահարցական գործողություն չէր, և սա բնութագրին չէ, որ հայատյացության բարմենով խոբեղ պայմանավորված, նույնիսկ կարծում եմ այնքան էլ հեշտ չի նրանց համար իրավիճակը կառավարել, որովհետև հասարակություն, որտեղ ամեն օր ատելություն է քարոզում հայ ազգի նպատմամբ, չես կարող հասարակել, որ որևէ զինծառայող կարող է սեփական նախաձեռնության նույնիսկ կրակ արձակել դիվացի կամենացի նպատմամբ։
Ռուբեն Մելիքյանը հավաստիացրեց, որ շարունակելու է ապրիլյան ագրեսիայից հետո սկսված ուսումնասիրությունները և դրանց արդյունքների մասին պարբերաբար զեկուցելու և տեղեկացնելու է իր արտասահմանյան գործընկերներին։ Այդտեղ պետք է մարդիկ տեղյակ լինեն, որ ճիշտ է, ակտիվ վիճակ այս պահին հարկաստո չկա սահմանին, բայց դա չի նշանակում, որ ամեն ինչ այստեղ ավարտված է։ ԼՂՀ մարդու իրավունքների պաշտպանը հետևել և հետևում է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում տեղի ունեցող իրադարձություններին։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի օպերատիվությունը Ռուբեն Մելիքյանը օրինակելի է գնահատում։ Հուլիսի 29-ի իրադարձությունները անընդունելի և անհամարժեք որակելով, նա ասաց, որ իր աշխատակազմի օժանդակությունն էր առաջարկել Հայաստանի գործընկերոջը։ Արցախցի մասնագետների կարիքը Երևանում չզգացվեց, բայց ԼՂՀ մարդու իրավունքների պաշտպանը դիմել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթույանին, այդ իրադարձությունների ընթացքում տուժած ԼՂՀ քաղաքացու լրագրող Մարութ Վանյանի համար նրա աջակցությունը խնդրելով։ Ես մասնավորապես նշում եմ, որ ցանոթ լինելով լրագրողների նկատմամբ բռնությունը խստորեն դատապարտող ձեր հայտարարությանը, խնդրում եմ Արցախի Հանրապետության քաղաքացուն տրամադրել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի աջակցությունը, ինչպես նաև ձեր լիազորությունների սահմաններում հետևողական լինել գործի հանգամանքների բազմակողմանի լրիվ օբյեկտիվ թափանցիկ տնության ապահովմանը, հանցանք կատարածածանց հայտնաբերելու և պատասխանատվության կանչելու հարցերը։ Նաև խնդրել եմ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին Մարութ Վանյանի նկատմամբ կատարված հանցագործության դեպքում քրեական վարույթի ընթացքի մասին ինձ տեղեկացնել։ Մարութ Վանյանը մասնագիտական գործնեություն էր իրականացնում լուսաբանելով ՊՊՑ գնդի տարածքում ընթացող հավաքը և ծեծվել ու հայտնվել է հիվանդանոցում։ ԼՂՀ մարդու իրավունքների պաշտպանն ասաց, որ հետևելու է տվյալ գործի ընթացքին։ Ես կարծում եմ, որ մենք պետք է հետևողական լինենք նման բոլոր դեպքերում, եթե մեր քաղաքացին որովհետև ունի մարդու իրավունքների պաշտպանության խնդիր։ Հարցը առիթ էր, որ Արցախի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ մարդու իրավունքների պաշտպանի հանդիպման ընթացքում քննարկման նյութ դառնա Հայաստան-Արցախ փոխհարաբերությունների հարցը, հատկապես հանրային հարթակում։ Խոսվեց խնդիրներից, տեղեկատվության պակասից, բացասական զարգացումները բացառելու հարցում քաղաքացիական հասարակության ունեցած հնարավորություններից։ Առաջկայում նախատեսվում է Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանների գրասենյակների աջակցությամբ Հայաստանի Հանրապետության և Արցախի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների ֆորում հրավիրել։ Ռուբեն Մելիքյանը պատմեց հանրային հատվածի ներկայացուցիչների հետ իր առաջին հանդիպումից հետո, որը կայացավ հունիսի 7-ին, իր կատարած աշխատանքների մասին, այդ թվում Բելգիա կատարած այցի և Շուշիի քրեակատարողական հիմնարկի հետ ծավալված համագործակցության մասին։ Անդրադարձավ նաև սահմանադրական բարեփոխումների հարցին։ Ռուբեն Մելիքյանը մասնագիտական հանձնաժողովի անդամ չէ, բայց իր ներկայացրած ինստիտուտի հետ կապված առաջարկ ունի։ Կարծում է, որ այն պետք է ոչ թե մարդու իրավունքների պաշտպան կոչվի, այլ մարդու իրավունքների հանձնակատար, ինչը հնարավորություն կտա ոչ միայն արձանագրել այս կամ այն փաստը, այլև կանխարգելող գործնեությամբ զբաղվել, հատկապես ինստիտուցիոնալ հարցերում։ Լուսինե Ավանեսյան, Աշոտ Գասպարյան, օր։ Ես ցանկանում եմ մեկ անգամ տեսնել պարտեզ հայոց անծայր երկրի։ Դրանից հետո, եթե մեռնեմ, Սա հատված է իմ Սուրբ Հայրենի կարգախոսով անցկացվող միջոցառման Անդրանիկ մասնակցի 15-ամյա Թեհրանահայ Անահիտ Աբնոսյանի ելույթից։ Հետո հանդես եկան Ռուսաստանի Դաշնության և Վրաստանի ներկայացուցիչները, միանգամից բացահայտելով մրցույթի համահայկական բնույթն ու նրա ընդլայնվող աշխարհագրությունը։ Իսկ այս տարի Ավանշուշի Պլազա հյուրանոցի հյուրընկալ դերները բացվել են Իրանի, Լիբանանի, Ռուսաստանի, Վրաստանի, Հայաստանի և Արցախի 9-ից 16 տարեկան 92 պատանիների և աղջիկների առջև, ովքեր երրորդի ամրցակցությունում կորոշեն ասմունքի մրցույթի հաղթողներին։ Ամերիկահայ գործարար բարերար Ալեք Բաղդասարյանի գաղափարի մարմնացում հանդիսացող միջոցառումն այս անգամ նվիրված է հայկական երկու պետությունների 100 դարյա հոբելյաններին։ Իսկ գաղափարի հաջողությունը կազմակերպիչը հաստատեց նաև մրցույթի մասնակիցներից մեկի օրինակով, ով արդեն ժյուրիի անդամ է։ Եթե մի հոգի մեզի ասել 3 տարի առաջ կամ 5 տարի առաջ, ի՞նչ է ամենալավագույնը, որ դու կարծում ես, կարող ես 5-րդ ասմունքի փառատոնին ներկայացնել, որպես մի բան, որ մենք կարողացել ենք ապացուցենք, որ մեր աշխատանքը արժանի աշխատանք է։ Ես կարող եմ կամ ասեմ, մենք մեր որևէ կերպով չենք մտածի, որ այսպես մենք կարողանանք նման օրինակի մասին խոսել, որ Սիսյանը, որ 3 տարի առաջ երրորդ եղավ, 2 տարի առաջ երկրորդ եղավ, անցյալ տարի առաջին եղավ, այս տարի Երևանում ելույթ է նա և 2 ժամ ինքը ասմունքի լիքը սրահի ժողովուրդը նստած։
Եդեպ միջոցառումը կազմակերպվում է Հայաստանի Սփյուռքի նախարարության հետ համագործակցությամբ։ Փառատոնի բացման արարողությանը հնչեցվեց Հրանուշ Հակոբյանի ողջունի ուղերձը։ Մասնակիցներին բարի երթ մաղթեցին ԼՂՀ կրթության, գիտության, սպորտի փոխնախարար Արմեն Սարգսյանն ու Շուշիի վարչակազմի ղեկավար Վլադիկ Կասյանը։ Բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արծրուն Ավաքյանը, ով այս տարի նույնպես գլխավորում է գնահատող հանձնախումբը, բարի երթի մաղթանքին զուգահեռ ներկայացրեց մրցույթի անցկացման կարգն ու գնահատման չափորոշիչները։ Այս մեծ առաքելությունը շարունակվելու է տասնամյակներ շարունակ։ Մեզանից հետո գուցե ավելի լավ, գուցե ավելի մեծ ընդգրկումներով, գուցե այն ժամանակ մենք միայն բացակա դնենք քիչ երկրների, որտեղից արդեն ասմունքի մասնակիցներ երկար չեն լինի։ Բնականաբար փառատոնի մեկնարկին նախորդեցին մերօրյա Շուշիի մեկ այլ խորհրդանիշի Վարանդա երգչախմբի ելույթները, իսկ հետո դահլիճի իրավտերերն արդեն բուն մրցույթի մասնակիցներն էին հայոց պոեզիայի անկրկնելի գոհարների իրենց ներկայացմամբ։ Փառատոնն սկսվեց որպես հերթականաբացույց, որ անգամ Թշնամու ապրիլյան արկածախնդրությունը առկա մյուս մտահոգություններն իզորության խաթարելու Արցախի մշակութային կյանքը, որում ուղին տեղ ունի աշխարհասփյուռ հայ երեխաների համար մրցելու հայրենիք այցելելու այս հնարավորությունը։